Պարոն Դարփինյան, ձեզ ողջունում եմ Ազգային ժողովում, կարծեմ այս պաշտոնով առաջին անգամ եք։ Եվ ուրեմն հանրայինը սնվում է պետական բյուջեից եւ բնականաբար մեր հարկատուների հաշվից այն հաստատումով եւ օրենսդրական պահանջով, որ ինքը պիտի արտահայտի հանրության բոլոր շերտերի մոտեցումները, տեսակետները, շահերը, իրավունքները։ Եվ դա սա օրենսդրության պահանջ է եւ նորմալ երկրներում այդպես պիտի լինի։ Բայց ցավոք սրտի հետևելով հանրայինի մանավանդ լրատվական հաղորդումներին, բոլորովին այլ պատկեր ենք ստանում եւ իմ խորը համոզումով շատ վաղուց արդեն հանրայինի լրատվականը վերածվել է իշխող քաղաքական ուժի պրոպագանդիստական գործիքի։ Հիմա որպեսզի մեր պարանոց չլինի այս հաստատում հայտարարումս, ոչ վաղ անցյալի վերջին 3 օրերի երկու դրվագ։ Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովն է Հայաստանում։ Ընդդիմադիրները խոսում են Հայաստանում խորացող բռնատիրական ռեժիմից, քաղաքական մեծամասնության ներկայացուցիչը հակազդում է, լուրերով գնում է։ Տեսակետ հայտնեցին քաղաքական ընդդիմադիր պատգամավորները ընդամենը այդ մեկ նախադասությամբ, իսկ հետո մի ամբողջ 5 րոպե իշխանական պատգամավորի հերքող խոսքն է, բացարձակապես խախտված պարիտետը, եւ դա հանրային հավասար տեսակետների, մոտեցումների արտացոլանքը չէ։ Երեկ եւ չէ, առաջ այս վերջին օրերին Հովհաննավանքի ֆեյք պատարագը հեռարձակվում է հանրայինով, եւ ես եւ հազարավորներ հարց ունեն, արդյոք դա ինչ հանրային պատվեր է եւ պիտի մեր հանրային միջոցները գնան գոնե հայ առաքելական եկեղեցու կողմից նրա ծիսակարգով եւ կանոնակարգով չընդունված, չճանաչված այդ ծիսակարգի լուսաբանմանը։ Ավելին, քաղաքական մեծամասնության մի պատգամավոր խոսում է ձեր եթերում, հանրայինի լրատվական եթերում, մեր ամենայն հայոցին, օծյալ վեհափառին նշելով իր ավազանի անունով։ Արդյոք սա հանրայինի, եթե մասնավոր լիներ, կասեի Աստված իրենց հետ, բայց արդյոք սա հանրային հեռուստաընկերության քաղաքականության, վարքականոնի, բարոյական չափանիշների շրջագծում է, որին ես ոչ թե կասկածում եմ, ուղղակի գտնում եմ անընդունելի, մանավանդ հանրային միջոցների հաշվին։ Խնդրում եմ դրան անդրադարձեք եւ ես ուզում եմ նաեւ իրականության մեջ այստեղ շատ ծանր գնահատականներ հնչեցին այդ երրորդ ալիքի մշակութային հաղորդումի շողակաթի լոգոյով հեռարձակվողի մասին։ Պատգամավորներից մեկը այն անվանեց կղերական, նույնիսկ հակամշակութային։ Այստեղ գնահատականներ հնչեցին, որ նա չէր կատարում իր առաքելությունը եւ քաղաքական էր։ Եվ այդ կղերական բառապաշարի օգտագործումը, պիտակավորումը շատ ծանր էր։ Դուք գիտեք, որ վաղուց Հանրային խորհրդի անդամ եք, հիմա նաեւ նախագահը։ Արդյոք ձեր տիրույթում էր այդ ալիքը եւ դուք կիսում եք այս տեսակետը, որ շողակաթը կղերական էր եւ հակամշակութային, եւ ես ծանոթ եմ ձեր տեսակետին եւ խորը վերապահության այդ մշակութային կրթական ալիքի անհրաժեշտության վերաբերյալ, եւ ինչ քայլեր եք, մոտեցումներ եք որդեգրելու այդ ուղղությամբ։ Եւ երրորդ մի հարց էլ ունեմ, որը դարձյալ առնչվում է հանրայինի, այսպես մասնակիորեն առնչվում է հանրայինի լրատվականին եւ հատկապես նրա ղեկավարին։ Սեպտեմբեր 25 թվականի մայիսին ես ձեզ մի գրություն էի ուղարկել, Պետրոս Ղազարյանի վարքին էր վերաբերում, հրապարակային վարքին, որը իմ ելույթներից մեկը, իսկ Պետրոս Ղազարյանը սովորական քաղաքացի չի, լրատվականի պատասխանատու, լրատվական քաղաքականի, իմ մի ելույթի առնչությամբ ասում է, որ Լիլիթ Գալստյանը խոսում է, իբրև թե ես խոսում եմ մեծ-մեծ բաներից, այսպեսի բառապաշար էլ օգտագործում է, ֆլան ֆստան, ասացեք խնդրեմ, ժողովրդավարություն եւ այլն։ Սա բառից բուն իմաստով իր ելույթ է, այսպեսի ճոռոմ բաներ, այսպեսի ճոռոմ թեզեր, օբյեկտիվություն, ազատություն, անաչառություն, այսինքն հանրայինի, լրատվականի, քաղաքական հաղորդումի պատասխանատուն անաչառությունը, օբյեկտիվությունը, ազատությունը համարում է ճոռոմ թեզեր։ Ես այս պաշտոնական նամակ ուղարկեցի, կարծեմ դուք չէիք դեռ նախագահը, եւ հետեւյալ հարցադրումով, արդյոք դուք, այսինքն խորհուրդը կիսում է այդ լրագրողի այս վարքը եւ արդյոք սա նա արտացոլում է ընդհանրապես ձեր քաղաքականությունը։ Ձեզանից շատ հուսահատացնող, բայց սպասելի պատասխան ստացա, որ նա այդ դրսևորումը արել է ոչ իր աշխատանքային ժամին եւ առանց այդ ռեսուրսների։ բայց ճիշտն ասած շատ զավեշտական պատասխան էր, որ սա հասցեական վիրավորանք չի եւ արտահայտ չի օգտագործել հանրային հեռարձակողի ռեսուրսը, բայց սա խոսում է հանրային հեռարձակողի տվյալ ուղղությամբ հաղորդումների պատասխանատուի արժեհամակարգի, մտածումի, հրապարակային դաշտում այս համարձակության մասին, որը հեգնի անաչառությունը, օբյեկտիվությունը եւ ժողովրդավարությունը։ Ասեմ, որ այդ պատասխանից հուսահատված եմ եւ ուզում եմ այնուամենայնիվ, չնայած դժվար է Հայաստանում լավատես լինել, մտածել, որ դուք վերատեսության կենթարկեք մանավանդ այս նախընտրական շրջանում այդ վարքով հաղորդումների վարման մշակույթը, եւ մնացյալը խնդրում եմ պատասխանեք իմ այն երկու հարցերին՝ պատարագի, կեղծ պատարագի հեռարձակումը հանրայինով եւ նաեւ վեհափառի հասցեին ոչ պատշաճ, այսպես ասեմ, արձանագրումները ավազանի անունով կոչելը։ Տիկին Գալստյան, շնորհակալություն ձեր ելույթի համար։ Ես երկրորդ անգամ եմ գտնվում այստեղ, դուք առաջին անգամ չկայիք, հունիսին էր կարծեմ, այնպես որ մի անգամ դուք նաև Տիկին Ղազարյանի հետ երկխոսության ժամանակ ասեցիք, որ դուք չեք բացակայել երբևէ այս նիստերից, բայց նախորդ մեր կատարողականի ժամանակ դուք ներկա չեք եղել։ Ես բան չունեմ ասելու, ուղղակի ուզում եմ ճշտում մտցնել։ Քանի որ ես շատ ուշադիր լսում էի ձեր ելույթը, որի մեջ կային, բայց այստեղ գրիչ չկա եւ ես չէի պատկերացնում, որ այդքան երկար պիտի ձևակերպեք ձեր խոսքը, ես առաջին հարցը մոռացա, կարող եք կրկնել։ Հանրային միջոցներից, հանրային միջոցներով գործող հանրային հեռուստաընկերությամբ կեղծ պատարագը, ֆեյք պատարագի հեռարձակումը, շողակաթ հանրայինով պատարագ եւ վեհափառի հասցեին ոչ պատշաճ բառապաշար եւ Պետրոս Ղազարյանի անաչառությունը, ժողովրդավարությունը, օբյեկտիվությունը հեգնող հրապարակային խոսքը։ Ուրեմն հանրային հեռարձակողի խորհուրդը Եվրանեստի ռեպորտաժը, որտեղ ընդդիմությունից որևէ խոսք չկար, փոխարենը առատորեն խոսում էր իշխանական պատգամավորը։ Տիկին Գալստյան, հանրային հեռարձակողի խորհրդի լիազորություններից դուրս է ինչ-որ մի ռեպորտաժի շուրջ բանավեճ ծավալելը, այն էլ ազգային ժողովում։ Հանրային հեռարձակողի խորհուրդը հաստատում է ընկերությունների հաղորդացանցերը եւ տրամաբանական կլինի ենթադրել, որ նախապես մենք եթերը չենք նայում, չենք վերահսկում, չենք գրաքննում, չենք կարող ձեր պատկերացրածին համապատասխանեցնել այդ եթերը, որքան էլ մեծ մղում լինի մեր մեջ, եւ շատ բնական եմ համարում, որ այսպիսի մեկնաբանություններ կարող են լինել, տարաբնույթ մեկնաբանություններ կարող են լինել, որքան էլ մենք ջանանք բավարարել ձեր կարիքները մշակութային, հոգեվոր, լրատվական, տեղեկատվական, գեղագիտական, այնուամենայնիվ կլինեն մարդիկ, որոնք իրենց դժգոհությունը կհայտնեն եւ հակադիր տեսակետներ կարտահայտեն։ Հանրայինը իր լրատվական հաղորդումներում, բոլոր թողարկումներում լրագրողները ազատ են արտահայտել իրենց ուրեմն ռեպորտաժների բովանդակությունը եւ միակ պահանջը, որ կարող է լինել իրենցից, պրոֆեսիոնալ վերաբերմունքն է, մոտեցումն է։ Ուրեմն հաջորդը դուք շողակաթի մասին էիք հարցնում, հա, պատարագների մասին եք հարցնում։ Ես չգիտեմ, ֆեյք պատարագ ասելով դուք ինչ եք հասկանում։ Ես այդ հա։ Շրջանում Հայաստանում Աստծո հետ հաղորդակցելու մի հատ լիազորված մարմին կա երևի։ Ես թեմայի մեջ չեմ մտնելու, սա իմ տիրույթից բացարձակապես դուրս է, եւ այն ինչ դուք ասում եք, այն ինչ դուք պատկերացնում եք, հայտարարում եք, դուք կարող եք դա քննարկել բացառապես ձեր գործընկերների հետ։ Տիկին Գալստյան։ Շնորհակալ եմ։ Ես ձեզ կոչ կտամ, պարոն Հովսեան, բայց ես կարծում եմ, Տիկին Գալստյան, ճիշտ հարց եք բարձրացնում, ես էլ կարող եմ միանալ ձեր պահանջին, բայց մի դեպքում, երբ որ բոլոր ընդդիմադիրներով, երբ որ գնում եք հանրային հեռուստաընկերություն, եւ օրինակ խոսելով Հայաստանի Հանրապետությունում ընտրված վարչապետի մասին, ասեք Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ, նոր այդ ժամանակ եկեք միասին գնանք հանրային հեռարձակողին, ասենք որ պետքա ավազանի անունով չկոչել, այլ իր եկեղեցական անունով։ Ես կարծում եմ այդտեղ վիրավորական արտահայտություն չկա, բայց եթե տվյալ անձը վիրավորվում է իր անունով դիմելու համար, կարող է նաև դիմել հանրային հեռարձակողներին, ասել, որ ես վիրավորվում եմ, ինձ երբ էսպես են ասում, բայց առաջարկս ուժի մեջ է, որ պահին կսկսեք ընտրված ժողովրդի կողմից վարչապետին ասել Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ, եկեք միասին գնանք այդ պայքարը առաջ տանենք։ Ինչ վերաբերում է քահանայի կամ կներեք էլի, ես վերջի շրջանում իմ մոտ տպավորություն է ստեղծել, որ Հայաստանում տենց բան է, մոնոպոլ դիրք է, այսինքն Աստծո հետ հաղորդակցությունը վերջ, մենակ մի կառույցով կարող ես անել։ Ինչքան գիտեմ, այդպես չի եւ հին եւ նոր կտակարանում էլ հակառակն է լրիվ ասվում, բայց մի սեն շեշտադրում կա, որ անընդհատ ասում ենք, էլի, այ հանրային միջոցներով։ Իսկ կներեք, այդ Օհանավանքում հավաքված քաղաքացին հանրությունը չի, հարկ չի վճարում, հանրային հեռուստաընկերության բյուջեն ինքը չի ձևավորում։ Այդ այս բան կա, որ ասում են հանրային միջոցներով ֆինանսավորվող հանրային հեռուստաընկերությունը լուսաբանում է այսինչ հավաքը։ Իսկ այդ հավաքի մասնակիցները այդ հանրային հեռուստաընկերության բյուջեն ձևավորում են, թե չէ, ժողովուրդ։ Ես նայեցի վերջին մեկ ամսվա մեջ, օրինակ, առնվազն մի քիչ էլ ավել եղել եք Պետրոս Ղազարյանի մոտ հյուր, անձամբ դուք չէ, դե ամբողջ ընդդիմությունը, քան օրինակ որ ձեն եք հավաքել։ Այսինքն 30% եք ներկայացված, 30%-ից ավել լինում եք հանրային հեռուստաընկերությունում, որ ես վերջին անգամ իմ 4-5 տարի առաջ եմ եղել Պետրոսի մոտ հյուր։ Ասում եմ 30%-ից ավել հյուր եք լինում։ Հիմա կարա են մյուս ընտրողն է գա ասի, գիտեք ինչ կա։ Ես իմ միջոցներով հանրային հեռուստաընկերություն եք պահում, որ Լիլիթ Գալստյանը գա ստե նստի եւ իմ ընտրած վարչապետի մասին անունով խոսի։ Եկեք հասկանանք էլի, որ հանրային միջոցներ ասվածը լավ է, դու ասում ես կեղծ պատարագ, ինչ անում կեղծ պատարագ, fake, fake կամ կեղծ պատարագ։ Տիկին Գալստյան, ես կարծում եմ, որտեղ հավաքվեն եւ աղոթեն ասում, դա կարելի է համարել, որ քրիստոնեական չբան, ինչ է նշանակում կեղծ պատարագ։ Ի դեպ, նույն օրը Շողակաթը հեռարձակում էր Վեհափառի պատարագը, չէ, Էջմիածնից։ Եվ դա նույնպես, եկեք խոստովանեք, որ այնուամենայնիվ եթերացանցի, հաղորդացանցի պարտադիրի բան չի այդ լուսաբանումը։ Այնպես որ դուք կարող եք բավարարված լինել, որ հավասարակշռությունը պահպանել է հանրային հեռարձակողը եւ երկու պատարագն էլ եթեր են գնացել։ Եթե պարոն Մովսիսյանը ավելացնելու բան ունի, ես Համեցեք, պարոն Մովսիսյան, ինչքանով ես գիտեմ, չէ, էսա թող արձագանքի, որովհետև անմիջականորեն հանրայինին էր վերաբերում։ Շնորհակալ եմ։ Պետրոս Ղազարյանն էլ, ինչքան գիտեմ, լրատվականի պատասխանատու չի էլի, բայց պարոն Մովսիսյանը կասի։ Պետրոս Ղազարյանը առանձին բաժնից է, բայց լավ, հեսա կխոսենք դրա մասին։ Տիկին Գալստյան, նախ շնորհակալ եմ հարցերի համար ու հատկապես շնորհակալ եմ, որ ամեն անգամ գալիս եք, գոնե այս հարցերը տալիս եք, որովհետև ինձ մոտ շատ հաճախ տպավորություն է, եւ այդ տպավորությունը անդադ կրկնվում է, որ ազգային ժողովում մեր գործընկերները կապ չունի ընդդիմություն թե դիմություն, խոսում են հանրայինի մասին, տարբեր տեսակետներ են արտահայտում, իսկ երբ գալիս է պահը առնչվելու, իրենք չկան, որպեսզի այս հարցերը տան։ Դրա համար եմ շնորհակալ, որ դուք այս հարցերը ուղիղ տալիս եք ու շատ կարևոր է սրանց մասին բաց խոսելը։ Նախ նշեցիք ռեպորտաժում, թե ինչպես էր կառուցված ամբողջ ռեպորտաժը։ Տիկին Գալստյան, առաջին անգամ չի երևի, որ ես այստեղ խոսել եմ այդ մասին։ Մենք խնդիր ունենք ընդդիմադիրներ հրավիրելու մեր եթեր։ Ոչ թե խնդիր ունենք իրենց հրավիրելու հետ, այլ խնդիր ունենք, որ իրենք չեն գալիս։ Եվ չգիտեմ արդեն որ երրորդ անգամ եմ ես այս մասին խոսում բաց, ես շնորհակալ եմ ձեզ անձամբ, որ դուք երբեմն գալիս եք մեր եթեր, բայց մենք ունենք ընդդիմադիր պատգամավոր, առանց անունների չեմ ուզում քաղաքականացնեմ, ով մի քանի տարի շարունակ մեզ խոստացել է եւ չի գալիս եթեր։ Եւ այդպիսիք մեկը չէ, մի քանիսն են։ Այսինքն մենք ունենք խնդիր։ Ինչ խնդիր կա ընդդիմադիր պատգամավորի համար, կապ չունի ընդդիմադիր է թեկուզ իշխանություն, հա, ինչ խնդիր կա ընդհանրապես քաղաքական գործչի համար գալ հանրայինի եթեր եւ պատասխանել հարցերին։ Շատ հաճախ ես չեմ էլ պատկերացնում ինչն է խնդիրը, բացի նրանից, որ միգուցե հարցերից են խուսափում, սա մեր վերլուծությունն է։ Բայց շնորհակալ ենք այն բոլորին, ովքեր որ գալիս են, ու երբ որ դուք ասում եք, որ ընդդիմության տեսակետը չհնչեց այդ ռեպորտաժում, ես ձեզ հիմա պաշտոնապես ասում եմ, եթե կան այդ պատգամավորը, ում տեսակետը չհնչեց, կամ ընդհանրապես պատգամավորներ ձեր ֆրակցիայից, ովքեր ուզում են գան հանրային, խոսեն դրա մասին, ոչ թե ռեպորտաժում 1 րոպե, 2 րոպե կամ 5 րոպե, ինչպես դուք եք նշում, այլ պատրաստ ենք ամբողջ 25 րոպե եթեր հրավիրել, թող խոսեն այդ մասին։ Բայց հիմա ես էլի եմ ասում, պաշտոնապես հրավիրում եմ։ Եվ շատ ենք ուզում, որպեսզի մեր գործընկերները գան եթեր, որովհետև սա նաև իրենցն է, եւ կարեւոր է, որ իրանք այս եթերում լինեն։ Ինչ վերաբերում է Հովհաննավանքի պատարագի հետ կապված, դուք այն անվանեցիք fake, ենթադրում եմ դա քաղաքական գնահատական է, որովհետեւ մենք չենք կարող անվանեցիք fake պատարագ, դա քաղաքական գնահատական է, մենք չենք կարող, ինչպես գիտեք, գնահատականներ տալ, բայց անկեղծ ասած, այս քննարկումը տեսա կիրակի օրը ու զարմացա, թե ինչ զարմանալու բան կա ընդհանրապես։ Տասնյակ լրատվամիջոցներ տարածքում ուղիղ եթերում աշխատում էին, բայց ինչ որ մարդիկ զարմանում են, թե ինչու է հանրայինը աշխատում։ Հետո այնպես է լինում, որ ինչ որ բան հանրայինը չի լուսաբանում, ասում են ինչու չեք լուսաբանում, դուք հանրային հեռուստաընկերություն եք, բա ինչու չեք լուսաբանում։ Հիմա լուսաբանում ենք, ասում եք մի լուսաբանեք, հիմա ո՞րն է ճիշտը, լուսաբանենք թե չլուսաբանենք։ Պարզ է, չէ՞ որ իրադարձություն է կատարվում։ Հիմա դուք դա կոչեք fake թե ոչ fake, դրանից չի փոխվում, որ այնտեղ ինչ որ իրադարձություն է կատարվում, եւ հանրայինն էլ պարտավոր է անդրադառնալ դրան, եւ հանրայինն էլ անդրադառնում է, եւ այս զարմանքը, որ կա, ոչ միայն ձեզ մոտ, այլև մեր նույն լրատվամիջոցների գործընկերների մոտ, հա, ես զարմանում եմ այդ զարմանքից, թե ինչ կա զարմանալու, այսինքն այդ ինչ տեղի ունեցավ, որ հանրայինը լուսաբանեց դա, իսկ ինչ կար, ինչ որտեղ արգելված էր, ես տենց բան չգիտեմ, դրանից եմ ես զարմանում։ Ասացիք անվանարկելու հետ կապված քաղաքական գործիչը եկել է եթերում եւ անուն է տվել, որը չպետք է այդպես տար։ Մեր եթերում ես ձեզ վստահեցնում եմ, բազմիցս նույն ձեր գործընկերները եւ ոչ միայն գալիս են անվանարկում են։ Մենք ապրում ենք այդ ժամանակաշրջանում, որտեղ անվանարկումները շատ են, բայց ես ձեզ վստահեցնում եմ, չկա որևէ մեկը, որ հայտարարի, որ հանրային եթերում եկել է հարցազրույցի, չգիտեմ, իշխանությունից ընդդիմության, ընդդիմությունից իշխանությանը անվանարկել են, տարբեր անվանարկումներ են եղել, հիմա չեմ ուզում կրկնել դրանք, որոնք մոնտաժվել են մեր եթերից։ Նման դեպք չկա։ Եթե կա, ասեք։ Բայց երբ որ դուք ասում եք քաղաքական գործիչը եկել է ձեր եթերում եւ այսպիսի բան է ասել, կներեք, քաղաքական գործիչ նաեւ ձեր գործընկերներն են եւ դուք երբ որ գալիս եք, կներեք, ավարտեմ, դուք արձագանքեք, երբ որ գալիս եք հանրայինի եթեր եւ ինչ որ անվանարկումներ եք անում, այնպես չի որ հանրայինը դա խմբագրում է։ Եւ հիմա դուք մեզ կոչ եք անում խմբագրել որևէ մեկի հարցազրույցից հատված։ Դա անընդունելի է հանրայինում։ Եւ վերջինը Պետրոս Ղազարյանի հետ կապված, որ անդրադարձել էր, Տիկին Գալստյան, Պետրոս Ղազարյանը եթերում բազմիցս տարբեր թեմաներով անդրադառնում է եւ մեզ մոտ այնպես է, եթե ինքը կարող է եթերով անդրադառնալ, ինքը կարող է նաեւ անդրադառնալ իր սոցցանցում, որովհետեւ դա նախ իր անձնական էջն է իհարկե, բայց մենք եթերում էլ ունենք օրինակներ, որ մարդը անդրադառնում է, որովհետեւ ինքը քաղաքական մեկնաբան է եւ քաղաքական մեկնաբանները կարող են իրենց տեսակետը արտահայտել։ Կարծում եմ նորություն չեմ ասում, բազմաթիվ օրինակներ կան դրանց, այդ թվում նաեւ Երկիր մեդիայում են եղել նման օրինակներ եւ նման օրինակները բազմաթիվ են եւ այդտեղ զարմանալու բան չկա։ Եւ ես ձեզ տեղեկացնեմ, որ Հայաստանում արդեն մի քանի տարի է գործում է էթիկայի դիտորդ մարմին, վստահ եմ տեղյակ եք, որտեղ կարող եք բողոքարկում անել, եթե ինչ-որ մի բանից դժգոհ եք լրատվամիջոցի աշխատանքից կամ որևէ մեկի գործունեությունից, թող իրենք գնահատական տան, այդ մարմինը ստեղծվել է։ Հուսով եմ բոլոր հարցերին անդրադարձա, շնորհակալ եմ։ Եթե ինչ որ հարց ես բաց եմ թողել, խնդրեմ հիշեցրեք էլի։ Շնորհակալություն։ Ասեմ, որ մեր պատասխանը Պետրոս Ղազարյանի առնչությամբ ձեզ եղել է եւ դուք չեք արձագանքել եւ կարծում եմ բավականին պատշաճ եւ զուսպ պատասխանը, որ պիտի ձեզ բավարարած լիներ։ Ցավոք սրտի չի բավարարել, բայց հիմա պարոնայք ես հավաքական արձագանքի եմ ձեզ։ Նախ պարոն Մովսիսյան եւ գործընկերներ, իրադարձությունը եւ պատարագը բոլորովին տարբեր բաներ են, տարբեր ժանրերից։ Դուք ասում եք իրադարձությունը, մենք իրադարձությունը եւ պատարագ։ Կարելի է այսպիսի իրադարձություններ եւ ոչ 2000-անոց, բազմահազարանոց իրադարձություններ մեր հանրային կյանքում շատ են եղել եւ երբեք հանրայինը որպես հեռուստաընկերություն այդ նախանձախնդրությունը ցույց չի ցուցաբերել մեկնաբանելու, պատկերելու, հանրությանը ներկայացնելու ընդդիմության հանրահավաքները։ Այդ դրանք միգուցե իրադարձություն էին, բայց ես խոսում եմ պատարագի մասին, եւ պատարագը իրադարձություն չէ։ Պատարագը Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու, այն եկեղեցու, որը սահմանադրությամբ ճանաչված է իր բացառիկությամբ, նրա ծիսակարգն է։ Եվ ուրեմն դրան անվանել սովորական ինչ-որ իրադարձություն, բացարձակապես նշանակում է հայ եկեղեցու թե ծիսակարգից, թե կանոնակարգերից լինել լրջագույն հեռավորության վրա։ Երբ որ պարոն Սիսակ Գաբրիելյանը ինձ փորձում է ասել, որ երբ որ դուք կասեք ամենյա ինչ ընտրված վարչապետ, որևէ պրոտոկոլ, արարողակարգ, որևէ արարողակարգ ամեն անգամ ինձ կամ որևէ մեկին չի պարտադրում ամեն անգամ ասել ով վսեմաշուք ընտրված միակ եւ այլն։ Կա մարդու դիմելու պատշաճության պատշաճ սահմանում եւ այս ամեն անգամ ընտրված լինելու հանգամանքի մասին ուղղակի զավեշտական է։ Եւ ընդհանրապես ասել, որ մարդուն, գիտեք, դուք շարունակում եք, պարոն Գաբրելյան, շարունակում եք անարգել մեր եկեղեցուն, եթե դուք ինչ որ մի ասենք թե աղանդ եք ստեղծել Հովհաննավանքում, ասեք, այս մեր աղանդն է, բայց դա հայ առաքելական եկեղեցին ունի մեկ ծիսակարգ, մեկ պատարագ եւ ըստ իր ճարտարապետության եւ կանոնակարգի կարգալույծ է անում եկեղեցու պատշաճ կանոնակարգը խախտածին։ Տվյալ դեպքում Ստեփան ազգանունը չգիտեմ, այդ Ստեփանը կարգալույծ է եւ եկեղեցու առայժմ գործող եկեղեցու կանոնակարգով ինքը ոչ ընթացք, ոչ եկեղեցական, հոգեվորական ընթացքի մեջ է։ Ուրեմն նա մենք չենք կարող եւ դուք որպես պետական այրեր, որ ովքեր եթեր են վարում կամ եթերային քաղաքականություն ճշտում, սա պատարագ, սա նա եղել էր օծյալ, հիմա կարգալույծ է։ Լավ, թողեք ես ավարտեմ, ինչի եք մեր բյուջե, կներեք էլ ընդհատելու համար, ինչի եք մեր բյուջեի քննարկումը վերածում դավանաբանական վեճի։ Որտեղ դուք, ներողություն, թույլ տվեք, պարոն Դարփինյան, խնայեք էլի։ Պարոն Դարփինյան, կներեք, երբ որ ես կգամ ձեր մոտ հյուր եւ մենք կշեղվենք օրակարգից, կասեք, բայց սա ազգային ժողովն է, որտեղ ես ունեմ իմ օրակարգը սպառելու, քննարկելու, իմ հարցերը շոշափելու։ Այստեղ ես եմ նախագահում, ես թույլ եմ տալիս։ Ես օգտվում եմ իմ պատգամավորական մանդատից եւ իմ լիազորությունների սահմանից դուրս չեմ եկել։ Մեկ, եւ ինչ վերաբերում է, եթե դուք եթե դուք մանիպուլացնող պատասխաններ չտայիք, այստեղ չհնչեին, որոնք եկեղեցու ամբողջ ծիսակարգը խաթարված եք ներկայացնում, ես միգուցե չանդրադառնայի եւ մեր քննարկումը այստեղ կավարտվեր։ Բայց երբ որ պարոն Գաբրելյանը այսպես կոռեկտ եւ նորմայի մեջ է համարում, որ օծյալ վեհափառ են կարելի է իր ավազանի անունով կոչել, դա ուղղակի հերթական անարգանքն է, չի կարելի։ Չի կարելի։ Նույնիսկ եթե դուք հայ առաքելական եկեղեցու հետևորդ չեք, որի ազատությունը դուք ունեք խղճի եւ ազատության մասին օրենքով, բայց դուք պիտի այլ հավատացյալների զգացումները հարգեք եւ մեր վեհափառը ունի իր հոգեվորական անունը եւ դա պատշաճ է, որ հնչի հանրային եթերում։ Եւ մենք հիմա խոսում ենք բացարձակապես ես օրակարգից դուրս չեմ, պարոն Դարփինյան, որտեղ մենք խոսում ենք հանրային միջոցների մասին, բյուջեի մասին, այն հեռուստաալիքից հանրայինին, որից ակնկալիք կա պատշաճ բարեվարք եթեր։